Ես ձեզ 1000 անգամ ասել եմ, երբ որ գնում եք մեր հաշիվ ֆակտուրաները կնքում եք, ստորագրում եք, անպայման մեր օրինակը բերեք դրեք իմ սեղանին։ Նայում եմ Մատյանով իմ սեղանին պիտի լինի 50 հատ հաշիվ ֆակտուրա։ Գիտեք ինչքան է պակասում իմ մոտ։ Ուղիղ 20 հատ հաշիվ ֆակտուրա չկա։ Ուր են այդ հաշիվ ֆակտուրաները։ Կարող է ես պիտի ընկնեմ այդ հաշիվ ֆակտուրաները մանգամ ձեր փոխարեն։ Դուք հասկացեք, սա լուրջ կազմակերպության հաշվապահություն է։ Մի կազմակերպություն, որը իրեն թույլ է տալիս պահել 4 հատ հաշվապահ ու մի հատ գլխավոր հաշվապահ, ինքնըստինքյան ձեզ պարտադրում է ձեր գործին վերաբերվել շատ լուրջ։ Իսկ մեր մոտ ի՞նչ է կատարվում, որ սեյֆը բացում ես, մի հատ գումար է շպրտած։ Ոչ վերեն գրած է ինչ գումար է, ոչ ումից է փոխանցած այդ գումարը, ոչ էլ հայտնի է ում պիտի մենք փոխանցենք այդ գումարը։ Այդ կարգի աշխատանքը անընդունելի է։ Դրա համար ես մշակել եմ մեթոդ, որը կկարգավորի մեր աշխատանքը, խնդրում եմ գրի առեք։ Ո՞ր եք բոլորը։ Ո՞ր եք ասել։ Ինչ է։ Ինչ ես նստել։ Հեսա ելել ստեղ սեյֆերը բացեք, փողերը տակ մեզ։ Էս զինված հարձակում ա։ Արա տղեկ ջան, վախցրիք, ես էլ գիտեմ նալոգովից եք, քել եք, քել եք։